Երկնքի արքայությունը նման է մի մարդու, ով իր արտի մեջ բարի սերմեր սերմանեց։ Այսօր մենք Մաթեոսի ավետարանից ընթերցում ենք մի առակ, որ մեր Տեր և Փրկիչ Հիսուս Քրիստոս պատմում է երկնքի արքայության մասին։ Նա ասում է, թե երկնքի արքայությունը նման էր մի մարդու, ով իր արտի մեջ սերմեր սերմանեց, բայց միայն բարի սերմեր։ Բայց գիշերը նրա թշնամին եկավ և չար սերմեր, որոնց անեց այնտեղ։ Եվ երբ սերմերը արդեն ծիլ էին տալիս և սկսում էին աճել, նկատվեց նաև որոմը։ Նրա ծառաները նրան հարցրեցին, թե կցանկանա արդյոք գնան և որոմը հանեն այդ արտից։ Եվ Տերը պատասխանում է. «Միգուցե որոմը հանելիս նաև բարի պտուղներին վնաս պատճառեք, արդ մի ձեռ տվեք, թողեք, որպիսի միասին աճեն, և երբ աճեն, նախ որոմը կհնձեն և կայրեն, իսկ բարի պտուղը կհավաքեն շտեմարաններում»։ Շատ պարզ է, որ այս ամենը խոսում է երկնքի արքայության մասին և այս աշխարհի մասին, որ աշխարհը այն դաշտն է, որտեղ սերմանվում է, կան բարի մարդիկ, կան չար մարդիկ, և բարի մարդիկ պիտի ժառանգեն Աստծո արքայությունը, չար մարդիկ իրենց չար արարքների պատճառով պիտի հրաժարվեն Աստծո արքայությունից, իրենք իրենց պիտի արժանի դարձնեն գեհենի կրակին, այսինքն կյանք առանց Աստծո, դժոխք, և այսպես շարունակ։ Այս պատմությունը, սակայն, մի քանի դրվակներ ունի, որոնց վրա կարելի է կանգ առնել։ Տեսեք, նախ երբ սերմը ցանում են, և ապա որոմն են ցանում նույն գիշերը, որևէ մեկը չի նկատում չարն ու բարին։ Միայն երբ պտուղ է տալիս սերմը և որոմը սկսում է աճել, միայն այդ ժամանակ է նկատվում, թե որն է բարին և որն է չարը, միայն երբ արդյունք է նկատվում։ Բայց երբ որոմն ու սերմերը բարի միասին ցանվում են, նրանց արմատները սերտաճում են, քանի որ իրար կողքի են։ Եվ եթե հենց այդ նույն պահին որոմը հանեն, շատ հնարավոր է, որ նաև այն բարի պտուղն, բարի սերմերի արմատներին վնաս հասցվեր։ Այդ իսկ պատճառով էլ Տերը ասում է՝ «Մի հանեք»։ Մենք կյանքում և բարի մարդիկ ենք տեսնում, և շատ չար, կարծես թե մեր աչքին շատ չար մարդկանց ենք տեսնում, և չենք հասկանում, թե ինչպես հնարավոր է, որպեսզի այս երկուսը միասին լինեն, բայց շատ հաճախ այդ երկուս անգամ նույն ընտանիքից են լինում, հարազատ եղբայրներ են լինում, և կապված են լինում միմյանց հետ, բայց կրկին անգամ արդյունք պիտի տան, որպեսզի պարզ լինի, սա բարի պտուղ է, թե չար պտուղ է։ Մեկ ուրիշ տեսանկյունից էլ նայենք, մենք ոչ միայն սերմն ենք, որ ցանվում ենք և պտուղ ենք տալիս, այլ մենք նաև այդ դաշտն ենք, որի մեջ սերմանվում է։ Չէ, որ մենք բոլորս էլ, որևէ մեկը չի կարող ասել, որ նա բարի է, և որևէ մեկը չի կարող ասել, որ նա չար է, կատարյալ չար։ Մենք բոլորս էլ ունենք և բարի կողմեր, և չար կողմեր։ Մենք շատերս հակված ենք ավելի շատ դեպի բարին մեր բարի ընտրությամբ, շատերը հակված են դեպի չարը, և հաճախակի են հակվում դեպի չարը անգամ բարի լինելով։ Ի վերջո ամենաբարի մարդը կարող է դառնալ ամենաչարը, եթե նրան զրկես այն ամբողջ բարությունից, որը որ կա իր մեջ։ Եվ Աստված ասում է՝ «Թույլ տվեք, որպեսզի միասին սերտաճեն. Թույլ տվեք, որպեսզի վերջնական արդյունքին հասնեն, և այն ժամանակ պարզ կլինի, թե ով է բարին, ով է չար. Եվ բարին կստանա իր բարի վարձը, չարը կստանա իր չար վարձը, միշտ ապեք, որովհետև շատ հաճախ չար մարդիկ վերածվում են բարի մարդկանց, կատարում են բարի քայլեր, որոնք անգամ երբեք չի եկել կարող պատկերացնել, և շատ հաճախ բարի մարդիկ դառնում են ամենավատ և ամենասարսափելի մարդիկ, որ կարող եք դուք տեսնել, միշտ ապեք։ Բայց քանի որ դուք եք արտը, քանի որ մենք բոլորս արտեր ենք, որտեղ սերմանվում են բարի և չար սերմեր, թույլ մի տվեք, որպեսզի ձեր մեջ չարը սերմանվի։ Ի վերջո, ինչքան չար եղավ, պիտի վերջում արմատախիլ լարվի, և շատ հաճախ բարին էլ իր հետ պիտի տանի, բայց ինչքան շատ եղավ բարին, այնքան ավելի քիչ բան է արմատախիլ լարվելու։ Միայն բարի սերմեր թույլ տվեք, որպեսզի ձեր մեջ ցանվի, միայն Աստծո խոսքին հավատացեք, միայն Աստծո խոսքին հետևեք, մի թույլ տվեք, որպեսզի չար խորհուրդները ձեր սրտերում տեղ գտնեն, և անպայման, իբրև բարի պտուղ, պիտի երկնքի արքայության մեջ շտեմարանվեք։